Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարի երեկո։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Ջանք ու երանդ չխնայել լավ զինվորական դառնալու ճանապարհին զինուժի օբյեկտիվում երիտասարդ կուրսանտներն են։ Հայրենասիրությունն ամեն ինչից առավել, 8 երեխաների հայրը խնդրել է ներգրավել իրեն մարտական հերթապահություն իրականացնելու համար։ Դժվար զրույցներ եւ հոգեբանական վնասվածքի ամուքում գնդերեցների մասնակցությամբ զինուժի հոգեվոր կազմվորակարգում հետպատերազմյան շրջանի կարևոր ուղղությունն է։ Եվ գեղեցկուհի զինվորականը 27-ամյա Վերա Սաֆարյանը երկրորդ տեղն է զբաղեցրել Միսիս Եվրոպա մրցույթում։ Հմուտ եւ բանիմաց սպա դառնալու համար հայրենասիրությունից ու հայրենիքին աննացոր նվիրումից զատ կարևոր է նաեւ այն ռազմական հաստատություններում ուսանելու ձգտումը, որտեղ ապագա սպաները ստանում են իրենց առաջին ռազմական գիտելիքները։ Մեր հանրապետությունում գործող այդ կառույցները այն դարբնոցներն են, որտեղ կոփում ու կերտում են իսկական զինվորականներ, պատմում է Լաուրա Մամյանը։ Եթե հայրենիքում չես ենում, ոնց որ մի բան քո մեջ պակաս է, ուզում ես անդդ հետ դառնաս ընդդե։ Փոքր հասակից հայրենիքի հանդեպ սերն ու կարոտը սրտում փայփայած 18-ամյա Լեո Շաջանյանը 5 տարի առաջ է տեղափոխվել Հայաստան։ Այս տարի էլ ընդունվել է Արմենա Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարան։ Լեոն Իրանահայ է ծնվել ու հասակի առել Թերանում։ Մանկուս ել եմ ռազմական ճյուղը ու որոշել եմ հենց ծառայեմ իմ հայրենիքի համար, ոչ թե ուրիշ երկրների համար։ Դրա համար եկա Հայաստան եւ ընդունվել եմ Մոնթե Մելքոնյան։ Զինվորական ուղին սկսելով Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանից, տղան էլ ավելի է կապվել բանակին եւ արդեն որպես հասուն երիտասարդ հստակ որոշել է շարունակելու է ծառայությունը։ Ընդա ավելի շատ կոպվեցի ու սովորեցի ռազմական ավելի մանրամասնությունները եւ ավելի պատրաստ ընդունվեցի Արմեն Խամբերյանց։ Հիմա էլ նորմ է սկսել առաջ կուրս։ Կուրսանտ Շաջանյանը ռազմական գործում ընտրել է կապի մասնակցությունը, ասում է այն ղեկավարում եւ առաջնորդում է բոլոր մյուս զորամիավորումները, ներդաշնակում նրանց գործողությունները։ Ինքն էլ ձգտում է մի օր ստանձնել ղեկավարող այդ դերը։ Տարբերություն չունի իմ համար մասնակցությունը։ Կապը ընտեցի, որովհետեւ իմ ասա կապն էլ է շատ պետք գալու բանակում, զինված ուժերում, եւ փորձում եմ իմ այս մասնակցությամբ օգտտամ հայ զորքերին։ Հայրենիքում եւ հատկապես ուսումնական առօրյայում Լեոյի համար դժվարություններ չկան։ Խոստովանում է, ուսման մեջ թերանում է միայն ռուսերենից, այդ հարցում էլ նրան օգնում եւ սատարում են բոլորը։ Պսպարական կազմը շատ լավն է ու վստահ եմ ամեն հարցով օգնելու է ինձի։ Ըստ է պարապում եմ մաթեմատիկա, սովորական հանրակրթական դասերը, ֆիզիկական պատրաստության պարապմունքներ ենք անում, որ կարողանանք մեզի ամրացնենք, որ կարողանանք պետք եղած դեպքում օգտվենք մեր ֆիզիկական ուժերից։ Ամենօրյա քրտնաջան պարապմունքներով տղան հարստացնում է գիտելիքները, որոնք հետագայում ծառայեցնելու է ի շահ մեր երկրի։ Վստահ է, այդ գիտակցման պետք է առաջնորդվի յուրաքանչյուր կուրսանտ։ Եթե հայ ես, պիտի հայրենիքիդ համար ծառայես, որ պաշտպանես։ Եթե հայը չպաշտպանի իր հայրենիքը, ուրիշով է կարող պաշտպանի։ Նույնն էլ իմ մեջ է դա, որ եթե ես չպաշտպանեմ, ով պաշտպանի այնտեղ։ Փորձում ենք ինչքան կարողանում եմ, սովորեմ, որ կարողանամ իմ հետագա ապագա մասնակազմին այդ իմ գիտելիքը փոխանցեմ։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն կապիտան։ Ըստ ապագա կապավորի զինվորական համազգես գրելն արդեն իսկ իր մեջ ամփոփում է հայրենիքի հանդեպ հայ մարդու նվիրվածությունը։ Ասում է, հենց այս համազգեստով 44 օր մեր տղաներն անմնացորդ նվիրումով մարտնչեցին ագրեսորի դեմ։ Այս համազգեստն իմ համար շատ սուրբ է, որովհետև մեր հայ զինվորներն նոր սահմանի վրա են կանգնել, այս համազգեստով են զոհվել, եւ դրա համար մեծ արժեք ունի այս համազգեստը իմ համար։ Մեր զրույցի ավարտին հայրենի երկրի արժեքն իրապես գիտակցող ռազմական բուհի կուրսանտը նաև իր ուղերձն է հղում օրը 24 ժամ եւ այս պահին էլ առաջնագիծը սրբորեն պաշտպանող մեր քաջարի զինվորներին ու սպաներին։ Տեր ջան, հալալա ձեզ, վստահել եք մենք էլ ձեր թիկունքում սովորում ենք, որ ապակայում միանանք ձեզ ու ձեր շարունակած գործը մենք շարունակենք ու ավարտի արցնենք այդ։ Ռազմական գործը սիրել եմ ու ծնողներս էլ զինվորականներ են։ Մեր
ջահներով ամաղջել։ Այս տարի ռազմական ավիացիոն համալսարան ընդունված բազմաթիվ կուրսանտների շարքում է նաև Արփինե Աֆանդյանը։ Նա ընտանիքի միակ զավակն է եւ որոշել է շարունակել ծնողների հայրենանվեր գործը։ Առաջի կուրսում եմ սովորում, կապի բաժնում, ապագա կապավոր եմ։ Աղջիկն այսօրվանից արդեն քաջ գիտակցում է ընտրած մասնագիտության դերն ու նշանակությունը։ Ցանկացած մասնագիտության մեջ կապի գործոնը կա, ու առանց կապի օդաչ ունենել չեն կարողանա երկնքում լինել, հոպավորներն էլ չեն կարողանա երկինքը պաշտպանել, այնպես որ կապը շատ կարևոր մասնագիտությունը։ Զինվորական միջավայրում գտնվելը երիտասարդ աղջիկա համար այնքան էլ հեշտ չէ, խոստովանում է Արփինեն, բայց նաև հավելում՝ երկիրը պաշտպանելու կամքն իր մեջ ավելի ուժեղ է։ Հայրենիքի պաշտպանությունը դա սուրբ գործ է, ու ինչքան էլ դժվարություններ լինեն, իրական միրանք կան ու այդքան էլ քիչ չեն, պետք է հաղթահարենք։ Իմ բախտը բերել է նրանով, որ խմբի երեխաները ու կուրսի երեխաները շատ բարի են ու դրական վերաբերմունք են ցույց տալիս իմ հանդեպ։ Արփինեն վստահ է իր ուժերին, ասում է յուրաքանչյուր օրը բուհում օգտագործում է գիտելիքների պաշարը համալրելու, ֆիզիկապես կոպվելու և հոգեպես ամրանալու համար։ Վստահ լինելով, որ լավ զինվորական և դասակի հրամանատար դառնալու ճանապարհին բոլոր այդ որակներն էլ կարևոր են։ Կարծում եմ ինձ կհաջողվի դառնալ դասակի լավ հրամանատար, քանի որ ուսման 5 տարիների ընթացքում ձեռք կբերեմ համապատասխան գիտելիքներ ու փորձ, ու դրանից բացի ունենք արդեն լավ օրինակներ, որ ավարտած աղջիկները դարձել են հրաշալի դասակի հրամանատարներ։ Աղջիկ կուրսանտը նաև շեշտում է, հատկապես վերջին պատերազմից հետո յուրաքանչյուր հայ պետք է մտահոգվի իր երկրի պաշտպանությամբ։ Ինքն էլ մեծ ցանկություն ունի ծառայելու ոչ միայն թիկունքում, այլև առաջնագծում։ Ամենակարևոր գործը ներկա պահին Հայաստանի համար հենց սահմանը պաշտպանելն է ու երկիրը պաշտպանելը։ Շատ եմ ուզում դիրքերում ծառայեմ, որովհետև կարծում եմ, որ սահմանի ծառայությունն ավելի հետաքրքիր անցնում ու ավելի մեծ փորձ են մարդիկ ձեռք բերում սահմանում ծառայելով։ Արփինեն այսօր իր երազանքի իրականացման ճանապարհին է։ Մի քանի տարի ավիացիոն բուհում ուսանելուց հետո նա նույնպես կհամալրի զինուժի հայուհիների շարքերը, իսկ մինչ այդ իր սրտի խոսքն է հղում մեր բոլոր դիրքապահ զինակիցներին։ Այսօր ձեզ ուզում եմ փոխանցել, որ ծառայության ողջ ընթացքում լինեք ինքնավստահ ու հպարտ, քանի որ հայոց բանակի զինվոր եք, ու վստահ եղեք, որ մենք միշտ ձեր կողքին ենք։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, զինուժ։ Ուսումնական փուլն ակտիվ է ոչ միայն մեր բանակի հիմնական և ժամկետային անձնակազմի, այլև պարբերաբար կազմակերպվող վարժական հավաքների մասնակիցների համար։ Յուրաքանչյուր ստորաբաժանում, որը ձևավորվում է պահեստազորայիններից, առաջին հերթին մարտական պատրաստության շրջան է անցնում զորավարժաններում, հետո միայն ստանձնում հայրենիքի սահմանագոտին հսկելու, պաշտպանելու առաքելությունը։ Վարժական հավաքին մասնակցությունը յուրաքանչյուրիս սուրբ պարտքն է մեր հողի, մեր հայրենիքի, մեր ընտանիքների անվտանգության համար։ Ու թեև օրենքը սահմանում է այն անձնշրջանակը, որոնք կարող են ազատվել հավաքներին մասնակցությունից, քիչ չեն դեպքերը, երբ հենց քաղաքացիները խնդրում ներգրավել իրեն մարտական հերթապահության խմբերում։ Նրանցից մեկը 8 երեխայի հայր Հայկ Առաքելյանն է։ Հայրենիքի սահմանին մոտ Արարատ լեռան անմիջապես դիմաց ապրող եղբայրների օրը սկսում ավարտվում է նկարչությամբ, ամենատեսանելի բովանդակությամբ ու արժեքներով։ Ես ուզում եմ նկարել մեր Հայաստանը, մեր գյուղը, մեր ընտանիքը, մեր Արարատ լեռը։ Փոքրուց գիտեն հայրենի տունը, սահմանը պաշտպանելու, հայկական բանակի ուժեղ լինելու կարևորությունը։ Հիմա նաև անձնական օրինակով, հայրիկի մարտական հերթապահությամբ։ Պահում, դիրքերն է պահում, մեր հայրենիքն է պահում ընկերների հետ։ Խնովա կարևոր, որ բարարս ապրանք խաղաղ երկնքի տակ։ Առաջնագծում այս պահին կանգնած հայկի թիկունքում մեծ ընտանիքն է՝ մայրը, կինն ու 8 զավակները։ Վերոնիկան, Վիկան, մեր Ժակն ու Մարկը զույգեր են, եղբայրները, և Մոնթեն։ Դե մեր ավակ տղաները Եսային, Իսրայելը, Միքայելը աշխատանքի են։ 8 երեխա ունեցող Հայկը կարող էր չմասնակցել Հանրապետությունում հայտարարված վարժական հավաքներին, օրենքը թույլ է տալիս, նա կամավոր է դիմել, խնդրել իրեն էլ ներգրավել։ Գիտակցաբար եկել ենք, դժվարություններ էլ կարալ են, ուր որ հետ ունենք, հետ էլ ենք գիտակցել, հետ իմ ընկերները համարը բոլորը կամավորներ են։ Բոլորն էլ լավ ընկերություն են, լավ շրջապատ է։
Հայկին հանդիպեցինք շաբաթներ առաջ զորավարժաններից մեկում մարտական պատրաստության դասերի ժամանակ։ Այստեղ նույնպես անձնական գործը բացել, իրեն տեղեկացրել են, որ կարող է վերադառնալ տուն։ Հրաժարվել է։ Ես ցուցադրական չեմ եկել, որ ասենք ինչ-որ մեկին մեր հայրենիքն է, ուրիշ ընտրություն չունենք։ Այս ամենի մեջ էլ ես կուզեի նշել, որ սրա մեջ ունի այս դաստիարակությունը ինձ տվելա Աստվածաշունչը։ Եթե մեկը ինքը ունի հավատք առ Աստված, ինքը ամեն տեղ էլ պետք լինի օրինակ էլի։ Մինչև մեկնելը կինն է փորձել հետ պահել 8 երեխաների խնամքը լիարժեք կազմակերպելու համար։ Հայկը մերժել է, սա բոլորի հայրենիքն է, ուրեմն բոլորն են պարտավոր մասնակցել նրա պաշտպանությանը։ Ասի Հայկ, չլինի չգնաս, ասես նայրա, որ մեկն են մեզնից, ասենք, մենք որ մեկից ենք լավ էլի։ Ուսումնական գործընթացն ավարտվում էր, Հայկը մինչև մարտական հերթապահության մեկնելն ամփոփեց անցկացրած օրերն ու դասերը, հետաքրքիր էին, կարևոր, օգտակար եւ անհրաժեշտ։ Սպայական կազմն է ամեն ինչ արել, որ մենք ավելի տեղեկացված լինենք, թե ուր են գնում, ինչ միջոցներ է կիրառվելու, ոնց ենք պաշտպանողական եւ հարցակով ամեն ինչն էլ ասենք այնպես է եղել, որ ոչ մի բան պակաս չի եղել, մաքսիմալ աշխատել են, որ ամեն ինչ լավ լինի։ Եվ ընկերական, եւ այնպես ցույց են տվել, որ ասենք ինչ որ մենք զգանք որպես, բայց ամեն ինչը որպես այդտեղ աղբերական, եղբայրական այդպես մտնոլորտ է ու շատ լավ է, օգուտ տվելա շատ։ Այս հարցազրույցից ժամեր անց իրենց ստորաբաժանումը մեկնել է Հանրապետության սահմանագոտի։ Հայկը նույնպես նրան չարքում ու արդեն դիրքերում է։ Նրան ամենաշատը կարոտում ու սպասում է կրտսեր որդին, Մոնթեն, որ սպասման ժամերը կրճատում է նկարչությամբ։ Տետրուն է, որն է նկարում։ Առաքելյանների ընտանիքում բոլորն են նկարում, ինչպես գեղանկարիչ հայրը, եւ նվագում են կանոն դաշնամուր ջութակ։ Բոլորն էլ հայկի նման արվեստասեր, ու որ ամենակարևորն է հայրենասերը։ Մենք էլ ենք սիրում մեր հայրենիքը ու միշտ կսիրենք։ Ինքը հիմա մեր երկրի սահմաններն ապահում, որ մենք հանգիստ լինենք։ Քիչ անց երեխաները կշտապեն երաշտական դպրոց նվագելու։ Ջութակ ունեն, դաշնամուր դպրոցում կա, պակասում է միայն քանոնը, որ Վիկան կարողանա լիարժեք սովորել ու մեծ բեմերում հայտնվել։ Երազանքն է սեփական քանոնով հիացնել օտարերկրացի հանդիսատեսին իր ամենասիրելի հայկական մեղեդիներով։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ։ Բանակային կյանքն առավել լավ ճանաչելու եւ ուսումնասիրելու նպատակով դպրոցներում վերջերս ավելի մեծ ուշադրություն են առանձնացնում նախնական զինվորական պատրաստության առարկային։ Սա այն դասաժամն է, որի ընթացքում մեր դպրոցականներն առաջին տարական գիտելիքներն են ձեռք բերում բանակային ու ռազմական գործի մասին։ Այս առարկայի կարևորության մասին շեշտում են հենց դպրոցականները, որոնք աստիճանաբար ավելի մեծ հետաքրքրություն են ցուցաբերում այս դասաժամի նկատմամբ։ Հենց այդ նպատակով էլ օրերս լազերային հրաձգարան է բացվել Երևանի Պարուշ Սևակի անվան հիմնական դպրոցում, պատմում է Հովհանես Պարաշյանը։ Արագ ու քայլերի ճիշտ հաջորդականությամբ զենքը քանդել հավաքելու հմտություններին դասարանում տիրապետում են բոլորը։ Պարոն կապիտան Շարքեն Սողոմոնյանը ավարտել ենք քանդել հավաքելու գործընթացը։ Մենք մեծ ցիրով սերտում ենք նախնական զինվորական պատրաստության դասերը, քանի որ մենք արդեն հասկանում ենք, որ մենք էլ ենք մեր հայրենիքի, ապագա զինվորները։ Բացի տղաներից աղջիկներն էլ են շատ լավ յուրացնում։ Զենքի քանդել հավաքելու գործընթացից շատ լավ եմ։ Մենակ 8 վայրկյանում քանդում եմ, իսկ հավաքելը արդեն ամբողջական տևում է 30 վայրկյան։ Կրթօջախում շեշտը դրված է նախնական զինվորական պատրաստության բոլոր բաղադրիչների վրա։ Հերթական դասը փոքրինչ տարբերվող ձևաչափով է՝ տնորենի եւ հյուրերի ներկայությամբ, բաց դասը կազմակերպված։ Մենք նզպար արկայի սովորել ենք ավտոմատի ոչ լրիվ քանդում հավաքում, շարային քայլել, սովորել ենք զինվորների իրավունքներն եւ պարտականությունները, ճիշտ օգտագործել ժամանակը արտակարգ իրավիճակներում։ Հնահատեսված է հակառակորդի ինտերնալյուժի ոչ շահսպանալ։
Զինղեկը ներկայացնում է օրվա թեման ու այն ամփոփում հարց ու պատասխանով։ Նախնական զինվորական պատրաստության դասերին հավասարապես մեծ սիրով ու ակտիվությամբ ներգրաված են թե տղաները, թե աղջիկները։ Այդ դասերը յուրաքանչյուր հայ պետք է յուրացնի, որովհետև մեզ անհրաժեշտ է լավ հիմք դնել աշակերտների գիտակցության մեջ, որ պարտավոր է յուրաքանչյուր հայ պաշտպանել իր հայրենիքը, որովհետև մենք ներկայումս այնպիսի դրության մեջ ենք գտնվում, որ եթե անգամ պետք լինի, կարծում եմ պետք է աղջիկները նույնպես գնան մարտի դաշտ եւ կրվեն տղաների հետ հավասար։ Որպես ապագա զինվոր գիտեմ, որ նախնական զինվորական պատրաստությունը պետք է լավ սովորել, քանի որ այդ օգնում է մեզ ավելի լավ պատկերացում կազմել սահմանի դիրքերի բանակի մասին։ Շատ տղաներ, ինչպես նաև որոնց մեջ մտնում են մեր դպրոցի շրջան ավարտներից, իրանց կյանքը տվեցին հանուն հայրենիքի եւ այդ ամենը մեզ ստիպում է, որ մենք էլ լավ սովորենք առարկան։ Աշակերտներից յուրաքանչյուրն ունի հայրենասիրության եւ հայրենիքին ծառայելու իր ապագայի տեսլականն ու բանաձևը, սակայն անկախ սեռից ու մասնագիտական կողմնորոշումից բոլորի տեսակետն ու վերաբերմունքը նույնն է ռազմական գիտելիքներ սերտելու հարցում։ Ամենակարևորներից մեկը մեր մեջ Ընկերյալյանը սերմանում է հայրենասիրություն եւ ճիշտ կարողանալ զենքը օգտագործել։ Նաեւ անցնում ենք առաջին բուժօգնությունը ՆԶՊ-ի դասին, որը ոչ միայն կարևոր է սահմանում առաջնագծում, նաեւ շատ կարևորվում է մեր Հայաստանի Հանրապետությունում առօրյա կյանքում։ Ինչպես նախնական զինվորական պատրաստության յուրաքանչյուր դաս, այնպես էլ ռազմահայրենասիրական ցանկացած միջոցառում դպրոցում ավանդույթի համաձայն մեկնարկում է զինվորական կարգով ու ողջույնով։ Կրթօջախի համար օրն իսկապես իրադարձային է ու խորհրդանշական։ Նախնական զինվորական պատրաստության դասասենյակը անվանակոչվում է դպրոցի նախկին վաստակաշատ ուսուցիչ զինղեկ Լևոն Թադևոսյանի անունով։ Իմ պապիկը եղել է պատերազմի մասնակից եւ երկար տարիներ, մոտ 30 տարի դասավանդել այս դպրոցում, ռազմագիտություն է դասավանդել։ Ես շատ բարձր եմ գնահատում ռազմագիտության դերը կրթական համակարգում, որովհետեւ ամեն մեկը պետք է պատրաստ լինի, գիտելիք ունենա, որ կարողանա իր սահմանները, իր տունը, իր ընտանիքը պաշտպանել։ Դասասենյակը զինղեկի անունով անվանակոչելու գաղափարը կրթօջախի նախկին սան, Արցախյան առաջին պատերազմի մասնակից Մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանակիր Հրանտ Թումասյանինն է, որին ևս զինղեկ Թադևոսյանն է դասավանդել։ Նրա նախաձեռնությամբ ու միջոցներով էլ նախնական զինվորական պատրաստության դասարանում ժամանակակից հնարավորություններով լազերային հրաձգության համակարգ է ներդրվել։ Եվ անվտանգ է, եւ ուրեմն էֆեկտիվությունը շատ բարձր է։ Մեր երկիրն էլ, դե գիտեք, շրջապատված ամենց սահմանակից պետություններով, որ միշտ պատրաստ լինելը ինձ թվում է կարևոր է։ Մինչև բանակ գնալը աշակերտները, որ տիրապետեն տարբեր տեսակի զինվորական ուրեմն նրբություններին։ Լազերային նոր հրաձգարանի հիմքում ուսուցողական բազմաթիվ ծրագրեր են պայմանական մարտի սցենարներով բարդության մի քանի աստիճաններով, ինչպես ճիշտ կողմնորոշվել ու գործել մարտավարական տարբեր իրավիճակներում, ինչպես դիպուկ նշանառությամբ խոցել թիրախները, գրող և հակագրող կազմակերպել։ Լազերային հրաձգանակությամբ մենք սովորում ենք ճիշտ կողնորոշվել տվյալ իրավիճակում, սովորում ենք ինչպես ճիշտ կանգնել, ինչպես կրակել, ինչպես նշանառություն կատարել։ Ինձ մոտ ասում է շատ լավ, շատ դիպուկ եմ կրակում։ Լազերային հրաձգարանի գործարկումից հետո հատկապես բոլորն են մեծ սիրով ու ոգևորությամբ սպասում նախնական զինվորական պատրաստության հերթական դասին։ Նախաձեռնության հեղինակը համոզված է, աշակերտների զինվորական պատրաստության հմտություններին շուտով նոր որակ կհաղորդվի։ Հովանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Մեր զինված ուժերում ծառայող բազմաթիվ կանայք ոչ միայն իրենց զինվորական պարտականություններն են փայլուն կատարում, այլ նաև հասցնում հոգալ ընտանեկան ու առօրյա հոգսերը։ Նրանցից շատերը անմասն չեն մնում նաև հայրենիքի համար մղվող թեժ մարտերից։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսուհին նախկին զինվորական Վերա Սաֆարյանն է, որը վերջերս է մասնակցել Միսիս Եվրոպա 2022 գեղեցկության մրցույթին և զբաղեցրել պատվավոր երկրորդ տեղը։ 27-ամյա գեղեցկուհին ծնունդով Հադրութից է և չնայած երիտասարդ տարիքին արդեն բարդ ու անսովոր ճանապարհ է անցել՝ ուսում, ծառայություն և պատերազմ։ Նաիրա Համբարձումյանի անդրադարձը։
Տիկին Լիլիան Հադրութի իրենց տնից միայն ամուսնու մարտական խաչն է հասցրել վերցնել եւ անձնական փաստաթղթերը։ Ամուսնուց միակ հիշատակը հենց այս շքանշանն էր մնացել, որ հետո երկար տարիներ ապրելու ուժ ու կամքերն էր շնչել երիտասարդ կնոջը, որը պատերազմից հետո միայնակ մեծացրել էր երկու երեխաներին։ Ամուսինը Արտուշ Սավարյանն Արցախի համար պաշտպանական մարտերում էր ընկել, Վերան ծնվեց հոր մահից ամիսներ անց, ու Հայդիկին ճանաչում էր լուսանկարներով միայն։ Երբ դեռ փոքր էի, առաջին հիշողությունը պապայի մասին դեռ նկարից էր։ Ես իրականում այդքան չէի հասկանում, ինչա նշանակում պատերազմը, որտեղ է պապան, ես մտածում եմ, ողակի իմ պապան նկարում է։ Առաջին անգամ 5-րդ դասարանում, երբ մեզ տարել էին թանգարան, այնտեղ երեխաներով նույն երեխաներին պատմում էին Արցախ հերոսների մասին, զոհվածների մասին, եւ մեզ բոլորին ներկայացրեցին, որ մեր Հադրութ ուներ մի հատ հերոս, ով կրում էր Ժելեզնի Մականունը, Արտուշ Սաֆարյանն, ու ձեռքով ցույց տվեցին ինձ, մեր Վերայի հայրիկը, ով զոհվել է մեզ բոլորիս պաշտպանելով ու իր զինվորական համազգեստը։ Տարիներ անց Վերան էլ որոշում կայացրեց ծառայել հայրենիքին ու զինվորական ծառայության անցավ իրենց բնակավայրի զորամասում։ Որպես դաստիարակված զինվորական սպայի աղջիկ, իմ համար պատիվել էր ծառայելու ՊՊ շարքերում, եւ ես որոշում կայացրեցի եւ 2018 թվականին անցա ՊՊ շարքեր ծառայության մինչեւ 2020 թվականի հոկտեմբերի 10-ը։ Եվ հոկտեմբերի 10-ը, որովհետև այդ վերջին իմ այցներ, օրներ, որ ես ապրել եմ Հադրութում։ 2020-ին երկու տարվա զին ծառայող էր, երբ սկսվեց պատերազմը։ Սեպտեմբերի 27-ին, երբ պատերազմը սկսվեց, ես մարտական դիրքերում էի։ Ամենատպավորիչն ու անմոռանալին ժամկետային զինվորների անմնացորդ նվիրումն էր ու մինչև վերջին շունչը պայքարելու կամքը։ Մի զինվոր կար, Դավիթ էր ասում էին անունը, աչքերի հատվածում էր վիրավորումը, սենց այդ բարձրացել ենք սիստեման, պահում էինք ու օդում սենց պահում էի, բայց վտանգավոր էր, որովհետև տրակում էր ամենտեղ, մի կերպ փակում ենք վերևը, իջնում եմ, իրան գրկում եմ, գուլը խդնում եմ իմ վրա, սենց ասում եմ, ինչ ես ուզում, ինչ ես ուզում, ասում է ցուրտը։ Իմ համազգեստը հանում եմ, ես փաթաթում եմ իրան, ասում եմ լավ, ասենց ասում է հա։ Հետո ինչքան հարցեր եմ տալիս, մինչև Հադրութ ոչ մի ձև ռեակցիա չէր տալիս։ Մինչև Հադրութ տեղանվել, տեղափոխվել է, ինքը ողջ էր, իր պուլսը ընդհանրապես ստուգում ենք, բայց Հադրութից հետո ես էլ տեղեկություն չունեմ, ոչ մի կերպ չկարողացա գտնել։ Պատերազմի օրերին, երբ իրավիճակն արդեն օրհասական էր, Սաֆարյանների ընտանիքն էլ շատ ու շատերի նման ստիպված էր տեղափոխվել Արցախի հարավային բնակավայրերում, ապրելն այլևս ծայրահեղ վտանգավոր էր։ Ամեն կենցաղային կամ ինչ-որ դժվարություններ կամ մարդկային հարաբերությունները իմ աշխատանքի վայրում կամ քաղաքում, ընդհանրապես կյանքում, այդքան էլ կարևոր չեն, իրականում կարևոր են մարդկային կյանքերը։ Պատերազմից հետո հանգամանքների բերումով Վերան զորացրվեց եւ ընտանիքի կարիքները հոգալու համար ամենատարբեր աշխատանքներ էր կատարում։ Մինչև մի օր մի լուսանկարիչ նկատում է աչքի ընկնող արտաքինով կնոջն ու համագործակցության առաջարկանում։ Ահա այսպես սկսվում է նախկին զինվորականի մոդելային կարիերան։ Նկարները սամացանցում հայտնվելուց հետո սկսում եմ առաջարկներ ստանալ խանութներից, դիզայներներից, որ կուզենան իրենց հագուստը ներկայացնեմ, նկարվեմ։ Ու այդպես ամեն օր սոցիալական ցանցում եմ ակտիվություն հավաքելով, սկսում եմ տարբեր առաջարկներ ստանալ եւ արդեն գործունեությունս էլ այդ ոլորտում ձևավորվեց։ Վերան կարևոր է համարում այն գիտակցումը, որ հայրենիքին ծառայելը չպետք է ընկալել միայն զինվորական ծառայության տեսքով։ Իր քիչ թե շատ ճանաչումն ինքն այսօր փորձում է օգտագործել Իշահ Արցախի։ Իր կարևոր ձեռքբերումն է համարում վերջերս Միսիս Եվրոպա 2022 միջազգային մրցույթում երկրորդ հորիզոնականը զբաղեցնելը, քանի որ այդպիսով նաև հնարավորություն էր ընձեռվել խոսելու իր հայրենիքի Արցախի, Հադրութի նրա տեղահանված բնակչության մասին, Ղարաբաղյան հակամարտության ու պատերազմի ցավի մասին։ Շատերի համար զարմանալի էր, որ ինքը առաջի անգամ էին լսում Արցախի մասին, այդ հողի մասին, որ այնտեղ ինչ ձևի մարդիկ են ապրում, ու իմ ձևով փորձեցի ավելի հասանելի դարձնել իրանց այդ ինֆորմացիան Արցախի ու Հայաստանի մասին։ Այս մեկը ստացել եմ Միսիս Եվրոպա մրցույթում մասնակցելու եւ երկրորդ հորիզոնականը ստանալու համար։ Կին, մայր, զինվորական եւ գեղեցկության մրցույթի հաղթող Վերան ուզում է, որպեսի հայ կինը ոգեշնչվի նաեւ իր նման կանանց կերպարով, ուզում է, որպեսի ուժ ու կամք դրսևորեն կանայք իրենց ընտանիքներն ամուր պահելու եւ իրենց զավակներին հայրենյաց պատվին արժանի հետնորդներ մեծացնելու ճանապարհին։
վստահեցնում է, որտեղ եւ ինչով էլ զբաղվի, իր համար հայրենիքի շահը վեր է ամեն ինչից։ Իր համոզմամբ այս գիտակցումը պետք է գրի յուրաքանչյուր հայ մարդ։ Նաերա Համբարձումյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Հետ պատերազմյան այս դժվարին ժամանակներում երբեմն լարվող իրադրության պայմանավորված մեծ է կարևորությունը մեր զինվորներին, սպաներին, պայմանագրայիններին աջակցելու, հոգեբանական ապրումները թեթևացնելու։ Եվ հենց այս թեման մեր զինուժի հոգևոր դասի ու բարեհոգեբանական ապահովմամբ զբաղվող սպաներին համախմբել է մեկտեղում։ Հայկական բանակի հոգևոր սպասավորները, գնդերեցները միայն եկեղեցական արարողություններ չեն անցկացնում զորամասերում, նրանք զինվորի հետ, զինվորի նման առաջնագծում են մեր հայրենիքի պաշտպանի կողքին կանգնելու, նրանց վստահությունն է շնչելու հայրենապաշտպանության գաղափարի շուրջ միասին մտորելու համար։ Հետ պատերազմյան շրջանում և հատկապես պարբերաբար խախտվող հրադադարի ու լարված մարտական հերթապահության ընթացքում զորքերի մարտունակության ամրապնդման ու հոգեբանական ապրումները հաղթահարելու միջոցներից մեկը բանակում հոգևորականի ամենօրյա և նվիրական գործունեությունն է։ Զորամասերի հոգևոր սպասավորների առաջնահերթությունը ճգնաժամային իրավիճակներում ժամկետային զինվորների, պայմանագրայինների ու սպաների հետ ամենօրյա զրույցներն են։ Շատ են խնդիրները, հոգևոր, հոգեբանական, միևնույնն է, ամեն պարագայում մեզ համար կարևոր է անձը, ով ունի գաղափարական, հոգևոր և հոգեբանական պատրաստություն, և դրան են միտված այս վերապատրաստության դասընթացները, աշխատանքները, որ կրթենք մեր գնդերեցներին, սպաներին համապատասխան գիտելիքներով, որպեսզի կարողանան ապահովել այս բարյական, հոգևոր, հոգեբանական պատրաստությունը մեր զինծառայողներին։ Հատկապես մարտական ակտիվ գործողություններին մասնակից զորամասերի գնդերեցներն են պատմում հայրենիքի պաշտպանների հոգեբանական դժվարությունները հաղթահարելու կարևորության մասին, ընդգծելով, որ այս առաքելությունն իրականացնելու համար իրենք մշտապես շրջում են ամբողջ առաջնագծով։ Պատերազմ տեսած, հետ պատերազմյան շրջան ապրած զինվորականները այսպես միտված են լսելու ամոքիչ, միտված են լսելու հուսադրող խոսք, որը իրենք ստանում են հոգևորականից։ Եվ յուրաքանչյուր գնդերեց, յուրաքանչյուր հոգևորական այդ հանձնառությունը ստանձնել է և ստանձնելու է և շարունակելու է, վստահ եմ, կատարել իր հոգևոր ծառայությունը, այն է զինվորներին լսելու միջոցով փորձել հասկանալ նրանց ցավերը, խնդիրները, նրանց տանջող հարցերը և այդ հարցերին իր հնարավորությունների սահմանում բերել լուծումներ։ Դժվարին զրույցներ հոգեբանական վնասվածքի ամոքում, սրանք այն կարևոր հարցերն են, որոնք մեր բանակի բոլոր գնդերեցներին հավաքել են մեկ հարկի ներքո։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդության և Հայաստանի Աստվածաշնչային ընկերության գործակցությամբ անցկացվեցին հոգևորականների և զորամասերի հրամանատարների բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալների վերապատրաստման դասընթացներ։ Բանախոսները ներկայացրին զորքերի ստացած հոգեբանական հարվածները, ամոքելու եղանակները։ Աստվածաշնչային ընկերության մասնագետներն են, որոնք լավ պատրաստված են այս թեմաների շուրջ, իրենք բանախոսում են, թեման ներկայացնում են և առանձին խմբերով, քննարկումներով փորձում ենք ընդհանուր հասկանալ և քննարկումների արդյունքում եզրակացությունների հանգել։ Դասընթացի ժամանակ մասնակիցները ոչ միայն լսում են դասախոսություններ, ծանոթանում օրինակների, այլև մտքեր փոխանակում իրենց հանդիպած դրվագների առնչությամբ։ Սա հնարավորություն է համատեղ բարձրացնելու զինվորի ոգին, կարեկից լինել նրանց ու գոտեպնդել այն ամենից հետո, ինչ տեսել են հարցակումները կանխելու ընթացքում։ Դասընթացի առանցքային ուղություններից եւս երկուսն առաջնորդությանը եւ թիմային ծառայությանն են վերաբերում, որոնք կարող են դրական հետք թողնել զինված ուժերի հոգեվոր առաջնորդության գործընթացում։ Այդ երկու թեմաներն էլ օգնում են ճիշտ կազմակերպել ծառայությունն ու վստահություն հավատ ներշնչել զինծառայողներին ու նրանց հրամանատարներին։ Նոր գիտելիքով, նոր փորձով գնդերեցներն արդեն մեկնել են զորամասեր ու անցել իրենց կարևոր ու հայրենանվեր առաքելությանը։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ։ Անգնահատելի են բոլոր պատերազմներում մեր սպաների գործած սխրանքներն ու հերոսական պայքարը։ Հենց նրանց հրամանատարությամբ են մեր զինվորները գրագետ գործողություններով թիրախավորել թշնամուն ու կասեցրել նրա առաջխաղացումը։ Այդ զինվորականներից մեկն էլ հմուտ ու բանիմաց սպա Արտակ Մարտիրոսյանն է։ Փոխգնդապետ Մարտիրոսյանը խաղաղապահ բրիգադի հետախուզության վաշտի հիմնադիր հրամանատարն է։ Նա փառահեղ մարտական ուղի անցել, իսկ 44-օրյա պատերազմում իր զինակիցներին փրկելու համար պայթեցրել ինքն իրեն, անմահանալով 45-րդ տարեդարձից մեկ օր անց։ Նախ առաջինը պետք է նշել, բարի վազդիվ
մարդիկ, որպես ինքերության մարդ։ Կադրում շատերին հայտնի զինվորական Արտակ Մարտիրոսյանն է։ Սկզբում որոշել էր բժիշկ դառնալ, ընդունվել էր Երևանի պետական բժշկական համալսարան, սակայն հենց այս տարիներին Արցախյան գոյապայքարը նոր թափ էր հավաքում, եւ 16 տարեկան երիտասարդը կամավոր առանց ընտանիքին տեղյակ պահելու մեկնեց ռազմաճակատ Խարվաճարի շրջան։ Հավանաբար հենց այս վճռորոշ քայլն էլ ճակատագրական եղավ փոխգնդապետ Արտակ Մարտիրոսյանի համար։ Տատիկս պատմում է, որ երբ որ ինքը գնացել էր ու հետ էր եկել, հետոնոր տատիս իմացել էր, որ գնացել է, ախր ասել էր դու փոքր ես, դեռ պետք է սովորես, ասել էր իմ տարիքի տղաներ են այնտեղ կռվում, զոհվում, ես ոնց կարամ ստեղ հանգիստ նստեմ։ Երբ որ արդեն 18-ը լրացավ, դե գնաց բանակ, ծառայեց հետ եկավ ու բժշկական համալսարանը չավարտեց, զինված ուժերում սկսեց ծառայել։ Հենց այստեղից էլ պետք է սկսվեր առաջին պատերազմի քաջարի մարտիկից հմուտ զինվորական դառնալու ծառայության եւ ուսման պատպավորուղին։ Արտակ Մարտիրոսյանն ուսում է ստանում Միացյալ Նահանգների հայտնի ռազմական հաստատություններից մեկում եւ ձեռք բերում բոլոր անհրաժեշտ գիտելիքներն ու հմտությունները։ Հենց 90-ականներին ինքը Խարվաճարում Հովսեփ Հովսեփյանի հետ է եղել, կարելի ասել շփվել է կենթանի լեգենդների հետ, իր մեջից էլ դա միշտ եղել է։ Փոխգնդապետ Մարտիրոսյանը 2003 թվականին ներգրավում է խաղաղապահ բրիգադում եւ ստանձնում հետախուզական վաշտի հիմնադիր հրամանատարի պատասխանատու պաշտոնը։ Հնարավոր չէ, ասես, խաղաղապա բրիգադի հետախուզության վաշտի հրամանատար Մարտիրոսյան Արտակ ու չասես իրա տղաների մասին ոչինչ։ Բոլորը միասին միահամուր բրունցք էին, մեկ այն, որ ասում ազին զավսիխ եւ սիխ զատնավո։ Արտակ Մարտիրոսյանին տիկին Աննան դեռ խաղաղապահ բրիգադում ծառայության տարիներից է ճանաչում, ասում է փոխգնդապետը տարբերվում էր բոլոր սպաներից։ Եթե հանկարծ Արտակը հրամանտար, հանկարծակի դելավ կամանդիր, դելավ չկար, Արտակը մոնթեր եւ այդպես էլ վերաբերվում էր զինվորներին, շատ էր սիրում զինվորներին կոփեր։ Զորավարժության ժամանակ մեկ էլ կտեսնեիք գնացին տղերքը։ Սուրբ-սուրբ պահում եմ արդեն այս փոքր երկաթի կտորը, որպես Արտակից մնացած, իրոք շատ թանկարժեք հուշ, իմես հարուստ հուշանվերների շարքում որպես ամենաթանկարժեքը։ Կոսովո, Աֆղանստան, Իրաք, փոխգնդապետն իր ստորաբաժանումով ամենուրեք փայլուն առաքելությունը իրականացնում, հիշում է մարտական ընկեր Դավիթ Ալեքսանյանը։ 2014-ին կրկին մեկնեցինք Աֆղանստան, ինքը միանգամից դարձավ բացարձակ լիդեր ոչ միայն հայերի շրջանում, այլ գերմանացիների մեջ ու վստահվեց գերմանական, հայ-գերմանական համատեղ թիմի հրամանատարությունը։ Փոխգնդապետն իր վաշտով անմասն չմնաց նաև ապրիլյան քարորիա մարտական գործողություններից, նա իր հետախուզական ջոկատով եղավ Թալիշի շրջանում, հենց այստեղ էլ փոխգնդապետը ստացավ իր մականունը Զուլու։ Ինձ պատմել են այդ ռացիաները, որ ունեն, դե դրանք Այբուբենի տարերով ՆԱՏՕ-ի զորքերում է այդպես ընդունված եղել, ասենք ալֆա, բետա, գամա, չէ, այդ տարերով իրենք իրենց անուններ էին տալիս ու հենց այդ Z-ով Զուլուն էր։ Բացի դրանից Զուլուն նաև հայտնի ՆԱՏՕ-ի հրամանատարներից է եղել ու այդպիսով նրանց սկսել են հենց Զուլու անվանել, երբ որ պատերազմը նոր էր վերջացել ապրիլյանը, իր զինվորներն էին պատմում, որ թուրքերը հենց լսում էին Զուլուն կապի մեջ, հա, ադրբեջանցիները միանգամից վախենում էին։ Ռազմական գործում խստապահանջ զինվորական ընտանիքում նվիրված հայրը ու ամուսին, դուստրը պատմում է, որ երբևէ չի թողել, որ ընտանիքի անդամները զգան իր պակասը։ Ինքը շատ հոգատար էր, միշտ հասկացող, այնպիսի բաներ, որ նույնիսկ շատ աղջիկներ չեն կարող իրենց մայրերի հետ քննարկել, մենք միշտ իր հետ քննարկում ենք ամեն հարցում, ինքը մեզ օգնում էր, խորհուրդներ էր տալիս շատ հանգիստ, ինքը չէր նայում մեզ որպես աղջիկ, դե ես չիմանա, նա ինչ չիմանա, ու որ միշտ ասում էին, չգիտեմ, ասենք, դու զինվորական ես, չես ուզում մի հատ էլ տղա ունենաս քո գործը շարունակեն, ինքը ասում էր, իսկ իմ աղջիկները ինչով են պակաս։ 2018-ին փոխգնդապետ Մարտիրոսյանը տեղափոխվեց արտակարգ իրավիճակների նախարարություն, որտեղ իր ուժերով հիմնեց հրաձգարան ռազմաուսումնական վարժանքների համար, հաճախ ինքնապաշտպանության դասընթացներ էր անցկացնում սահմանամերձ գյուղերում։ Իր առաջնորդության ոճը տարբերվում էր միանշանակ բոլոր սպաներից։ Ինքը կարողանում էր զինվորի հետ լինի շատ մտերիմ, լինի շատ անմիջական, բայց միևնույն ժամանակ ինքը շատ խիստ եւ պատրաստված հրամանատար էր, ու իր բոլոր ստորաբաժանումները եղել են բացառիկ, որտեղ որ ինքը հայկավարելա, որտեղ որ հրամայելա։ Երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, ինչպես հարազատներն ու ընկերներն են նշում, Արտակ Մարտիրոսյանը չէր կարող ձեռքերը ծալած նստել եւ հեռվից հետեւել ռազմական գործողություններին։ Նա ամեն ինչ արեց, որպեսզի օր առաջ հասնի առաջնագծում թեժ պայքար մղող զինվորներին։ Հենց հրամանատարին տեսանք, միանգամից շարեցին զորքը, հրամանատարը դուրս եկավ զորքի առաջ, որպես մեր համավորականների գումարտակի հրամանատարի տեղակալ։ Ինքը դուրս եկավ զորքի առաջը կանգնեց, հենց այդ վարգերներից արդեն ամեն ինչ պարզ էր ինձ, թե ինքը ով է։
թե իր տեսքը, թե իր ֆիզիկական կառուցվածքը, ամեն ինչը։ Սարգիսը պատերազմի մասին լուրը լսելով Ռուսաստանից անմիջապես ժամանել էր Հայաստան հայրենիքի պաշտպանության գործին միանալու համար եւ որպես կամավոր մեկնել առաջնագից հենց փոխգնդապետ Մարտիրոսյանի հրամանատարությամբ։ Հադրութի շրջան հասնելուն պես միանգամից ներգրավել էին թեժ մարտերում, վերհիշում է Սարգիսը։ Մեր վրա օրը լինում 3, 4, նույնիսկ 5 անգամ դիվերսիոն խմբեր էին մտնում հրետանի օգնությամբ։ Ու շատ թեժ մարտեր էր գնում ու ես վստահ եմ ուղղակի, եթե չլիներ Մարտիրոսյան արտակը, չլիներ հրամանատարը, մենք շատ շուտ կթողեինք դիրքը, չեմ կարող ասեմ ինչ ձևով, բայց շատ շուտ կթողեինք այդ դիրքը, որտեղ ինքը կռիվը չէր տենում, ինքը կռիվը լսում էր։ Եվ միայն փոխգնդապետ Արտակ Մարտիրոսյանի ռազմական հմտությունների ու գերազանց հրամանատարության շնորհիվ է հաջողվում կանխել թշնամու առաջխաղացումը։ Հենց այդ ժամանակ էլ ադրբեջանական զինուժին միանում է թուրքական հատուկ ջոկատայինների խումբը։ Ինքը գնաց զորքի իր այդտեղից։ Ինքը այդ հրամանատարն էր։ Ու զորքը իրան լրիվ 100%-ով վստահում էր։ Երբ թշնամին հասկացավ, որ պարզապես անհնար է ճեղքել այդ ճակատի պաշտպանությունը, դիմեց ավիացիայի օգնությանը։ Կանգնած ծխում էինք, ականջով ձեն ընկավ, ասեցի հրամանատար օդը։ Ասեց գոռաց օդը, տղեկ օդը ու կրակեց սամալյոտները ռակետներով, ասես լույսը բացվեց մի քանի վայրկյանով, 4 կամ 6 սնարյադ ռակետ խփեց մեր ուղության վրա, փոսի վրա, մեկ է կողի բլուրի վրա։ Ու էլի ոչ զոհ տվեցինք, ոչ վիրավոր։ Ես հիշում եմ, որ ես ասես պարկեցի այդ Սարը գնաց է կամ այդ հարվածներից, պարկած էի, ասես սպասում էի էլի հարվածի, տեսա հարված չկա։ Հայացքս բարձրացրի պարկաստեղից, հրամանատարը ոչ կանգնած էր, տեսա կանգնած էր։ Սիգարետը ձեռը ծխում էր։ Հենց այդ անվախ ու աննկում կերպարով էլ կրվեց փոխգնդապետը, հիշում է Սարգիսը, ասում է ամենածանր իրավիճակներում անգամ Արտակ Մարտիրոսյանը չեր կորցնում հումորի զգացումը։ Հոկտեմբերի 14-ի ցերեկը ասես կամանդերի նստած եմ, եկի հելավ տեղից կանգնեց, ասեց. Ծնունդս արա այսօր։ Ոբշեմ, տենց ծնունդս արա, փաթաթվեցինք հրամանատարին, շնորհավորեցինք։ Այս հատվածում ոչ մի կերպ չկարողանալով ճեղքել ճակատային գիծը, հոկտեմբերի 15-ին թշնամին մեծաթիվ ուժեր է կուտակում եւ սկսվում է անհավասար պայքարը։ Այդ ժամանակ եղավ մեր առաջի զոհը, մոտավոր ժամը 12-ի կողմերն էր։ Եղավ առաջի զոհը, դավիկներ ու ահավոր շատ սկսեցին վիրավորները շատանալ, զոհերը շատանալ, արդեն ընկել էինք կոնկրետ շրջափակման մեջ։ Հենց այդ ճակատագրական պահին փոխգնդապետ Մարտիրոսյանը Սարգսին հրամայում է բոլոր վիրավորներին տեղափոխել առավել անվտանգվայր, իսկ ինքը մեն-մենակ գնում թշնամուն ընդառաջ։ Որ արդեն ուզում էի հետ գնայի, այդ ժամանակ տղեկից մեկը մի հոգի էր մնացել։ Տղեկից մեկը հրամանատար հետո մնացել էր, ինքը մի հոգի էր մնացել, մնացածը բոլորը զոհվեցին։ Արդեն ես որ հետ էի գնում, ինքը հելավ դեմս, ասաց կամանդիրին չես հասնի։ Ինքն էլ շատ ծանր վիճակում էր, ասաց կամանդիրին չես հասնի, սիվոնս չեմ հասնի, ասաց կամանդիրը խփվեց։ Ասաց կամանդիրը խփվեց, ես վազելով նորից գնացի, ասաց աբարձունը ու տեռնակի տրակոցը լսվեց։ Հոկտեմբերի 15-ին ցերեկվա ժամ էր։ Զանգեց մամայիս, մամաս զարմացավ, ասաց այդ ժամին չէր զանգում, միշտ առավոտն էր զանգում, ու տենց զանգեց ինքը մամայիս, ասաց կներես ինձ։ Դրանից հետո նոր իմացանք, հասկացանք ինչ ա եղել, բայց չենք ուզում հավատանք։ Արտակին ճանաչելով հանդերձ, ինձ թվում ա հենց այսպես էլ պետք ա արտակը հեռանար, հերոսությունով պետք ա հեռանար։ Արտակը չեն ընտրի փախուստի ճանապարհը, արտակը կընտրի շեղելու ճանապարհը, ու ես վստահ եմ, որ ինքը ճիշտ ա արել։ Ճիշտ ա, մենք այսօր իրան կորցրել ենք, առանց իրա շատ դժվար ա, բայց ես հպարտեմ, որ ունեցել եմ արտակի նման ընկեր։ Խաղապանի իմ կարծիքով երբորն համոզմամբ, ինչպես ոչ միայն իմ, նաև մեր բոլոր զինակից ընկերների հոգի վիճակը կարելի ասել, որտեղ մենակ կանոնադրությամբ խաղապան լինելը դեռ ինձ թվում է բավական չի, որպես այդպես կոչենք։ Հայրենիքը իր համար բացարձակ արժեք էր, գերագույն արժեք էր։ Ուրեմն միշտ հարցնում էին, ասում են արտակ, հայրենիքը ի՞նչ ա, ասում էր հայրենիքը տունն ա, քո տունն ա, քո երեխեքն են, երկիրը տա, ու հատկապես կռված մարդը, երբ որ տեսնում է, թե իր ընկերը իր կողքը ոնց ա հողի համար ընկնում, այս հողի համար, այդքանից հետո չի կարող ուղղակի այս հողը սրբություն չհամարել։ Հողը սրբություն համարող փոխգնդապետ Մարտիրոսյանի հարազատ կրթօջախում համար 173 հիմնական դպրոցում օրերս դասասենյակ է անվանակոչվել, հուշ ցերեկույթ կազմակերպել հայրենիքի անմահ հերոսի հիշատակին։ Ինքը մեզ այն ոգով ա դաստիարակել, որ հիմա
ինքը արդեն 2 տարի է ինչ մեր հետ չի, բայց մենք շարունակում ենք իրան նման։ Քույրս 16 տարեկան է, ինքը ռազմական հոկեբան է ուզում դառնա։ Ես էլ եմ այդ ուղությամբ շարունակում, մենք ամեն ինչ պետք է անենք, որ իր գործը ավարտին հասցնենք։ Ինքը իմ հերոսն է։ Ինքը իմ ու իմ մարտական ընկերների հերոսն է։ Որպես կարամ ասեմ, հերոսի նկարագրեմ ինչ ծավալի այն լում հերոսը իսկական։ Դա Մարտիրոսյան արտակն է։ Հուսով եմ դեռ նոր արտակներ մենք կտեսնենք մեր կողքին։ Նոր արտակների կարիք ամենայն դեպս մենք շատ ունենք։ Զարուհի Ռշտունի, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Եթերում Զինուժներ շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։